Մի քանի րոպե հետո, որ մենք ջրենք, իրանք բոլորը դուրս են գալու։ Հիմա իրանք ստեղ են թաքնված։ Դեք նոր ծնված խխունջը եւ մամա խխունջը։ Ռեժիսոր Վահե Հախվերդյանը մի օր որոշեց կտրուկ փոխել բնակավառը, կամ պետք է երկրից մեկներ, կամ այլ գործ գտներ։ Երբ լսեց խխունջների ֆերմայի մասին, հետաքրքրվեց ու սկսեց համացանցում ուսումնասիրել խխունջի ֆերմայի կարգ ու կանոնը։ Ֆերմաների ինքնից էքսպերտները միշտ իրենց մոտ գրում են, որ կան համապատասխան դասընթացներ խխունջապուծություն սովորելու։ Եվ միակ փրկությունը հասկացա, որ սովորելն է։ Պայքարում էի ինքս այդ ամեն ինչը անել, բայց երբ որ իմ կինը ասաց, որ ինքն է ֆինանսավորում իմ ուսումը, կողս կոտրվեց, այսպես ասեմ։ Ու գնացի սովորեցի եւ եկա եւ ամիջապես ֆերման հիմնադրեցի։ 3 տարի է աշխատում է, դեռ անելիքներ շատ կան, բայց վստահաբար կարելի է ասել արդեն հաջողել է, քանի որ խխունջաբուծությունն այդքան էլ հեշտ գործ չէ։ Շատերն են փորձել ֆերմաներ բացել, բայց կարճ ժամանակ անց տանուլ են տվել։ Աշխատանք պահանջող բան է, մանավանդ եթե դու դեռ սկսնակ ֆերմեր ես։ Աշնանը ունենք ինտենսիվ աշխատանք է, հիմա այս խոտը 2 անգամ հնձվել է, հլը 2 անգամ էլ պետք է հնձվի։ Ձմեռը իրանք մտնում են հողի մեջ ձմեռելու, եւ պետքա հողը լինի բացարձակ, առանց խոտ, առանց որևիցե առարկավ, դու իրանք պետքա ստիպես, որ իրանք հողի մեջ մտնեն։ Իսկ միանգամից կտրել չի կարելի, որտեղ իրանք ստրեսի մեջ են ընկնում, այսինքն այդ խոտը շատ աստիճանաբար պետքա կտրես, որպեսզի իրանք այդ ստրեսը չունենան։ Հայաստանում Վահեն միակն է, որ այս գործը գլուխ է բերում, ընթացքում էլ չի դադարում սովորել։ Ես այստեղից պետք է հավաքեմ մոտավորապես 3 տոննա, բայց ես հավաքում եմ մոտ 2, այսինքն որոշակի թերացումներ կան։ Այ մյուս տարի որոշակի փոփոխություններից հետո ես վստահ եմ, որ կունենամ այդ արդյունքը եւ կանեմ մեծ ֆերմա, որտեղ սա շատ փոքր ֆերմա է խխունջների համար։ Ոնց ենք իմանում խխունջները հասած են թե չէ։ Տեսնու՞ ես այս շուրթը, որ դուրս է եկել, պատտվել է։ Նշանակում է, ինք արդեն հասել է, սա ուտելու է, սա ուտելու չի։ Միայն այս տեսակներն են, որոնք ենթակա են բուծման։ Դրսից են բերել մնացած տեսակները խխունջների, հասունանում են 4.5 տարվա ընթացքում։ Միայն այս տեսակներն են, որոնց համար պահանջվում է ընդամենը 6 ամիս։ Սա փոքր ֆերմա է, սրա նպատակը այն է, որպեսզի կարողանաս տվյալ կլիմայում գտնես ձևը, ինչպես է իրանց ճիշտ բուծելը։ Հայկական ռեստորաններից պահանջը մեծ է, բայց առայժմ չի հասցնում քանակապահովել։ Ընդհանրապես աշխարհում խխունջի պահանջարկի միայն 40%-ն են կարողանում բավարարել։ Վաճառքը խխունջների խնդիր չի, դժվարը բուծելն է։ Ամբողջ աշխարհում ռեզուլտատը ունենում ոչ ավել քան 30%-ը խխունջաբուծական ֆերմաների։ Քիչ քանակությամբ, բայց հիմա նաև արտահանում է։ Խխունջներն օգտագործում են ոչ միայն ուտելու համար, այլև որպես մաշկ վերականգնող կոսմետիկ միջոց։ Հենց այդ մուցին ասացնա։ Մի 15 րոպե հետո դու կտեսնես քո ձեռքերի մաշկի որակը։ Եթե ունես խխունջաբուծական ֆերմա, դու կարող ես ունենաս կիսաֆաբրիկատների արտադրություն։ Դու կարող ես ունենաս լորձի արտադրություն։ Խավյարը խխունջների շատ թանկարժի որպես կերակուր։ Դաշտը շատ մեծ է եւ աշխատանք շատ է։ Վահեի հյուրերն այնքան ասացին, որ ուզում են խխունջների համը տեսնել, որ որոշեց հենց ֆերմայի կողքին բացել համտեսի սրահ։ Ժողովուրդ ջան, եթե դուք ուտում եք վայրի խխունջ, որը Հայաստանում հավաքել եք, անպայման նրանց պետք է 3 օր պահել ալյուրի մեջ եւ էփել ոչ պակաս, քան 4.5 ժամը։ Սա կոչվում է այս կարգո ֆրանսիական կերակուրը, խխունջների խոհանոցի թաքուհին, խխունջներ պատրաստված սերուցքով եւ ռոկֆոր պանրով։ Մեր այցելուները սա շատ են սիրում։ 7 տեսակի ուտեստ ունեն հիմա, ասում է համը հայերի քիմքի շատ մոտ է, էլ չեն խոսում խխունջի հարուստ սպիտակուցների մասին, որն ավելի շատ է, քան ծվի դեղնուցի մեջ։ Թարմին դրա համար են համեղ եւ միսնափափու, նույնիսկ ֆրանսիացիները, երբ որ գալիս են Հայաստան եւ գալիս են մեր ֆերմա, իրենք զարմանում են մեր խխունջների որակից, այնպես որ
լավ իրում եմ բոլորին, ուտել շատ համեղ խորշները ուտեսներ։